Եթե մենք այստեղ ինչ-որ մի բան խոսում ենք, դա նշանակում որ Երևանի քաղաքապետարանի ենթակայության բոլոր կառույցները, բոլոր աշխատակիցները պետք է տեղեկացված լինեն, ինչի մասին ենք մենք խոսացել այստեղ։ Եթե մենք խոսացել ենք օդի որակի մասին եւ ասել ենք, որ տերև չպետք է վառվի, ոչ մի քաղաքապետարանի աշխատակից չի կարող հետո պարզվի ինչ որ միտեղ, որ տերև ա վառում։ Եթե ես եկել եմ որևէ վարչական շրջան, ասել եմ, այստեղ խնդիր ա եղել, ու արդեն պետք է վարչական շրջանի ղեկավարը ֆիքսի, ինչ ծավալի խնդիր ա, ինքը ինչ գործողություն պետք է անի, ում պետք է նկատողություն տա, ում պետք է աշխատանքից ազատի։ Որովհետև այնուամենայնիվ վարչական շրջանի ղեկավարի պատասխանատվությունն ա, նույնիսկ դա հասկանալ, ամեն ինչ չի, որ մատով պետք է ցույց տրվի։ Որովհետև հետագայում արդեն ես պետք է մտածեմ ինչ անել այդ վարչական շրջանում, կադրային առումով։ Եվ սա վերաբերում է բոլորին, հարգելի գործընկերներ, բոլորին։ Շնորհակալ եմ։